Արա, այդքան ջահել տղերքի տարակ զոհեցիք հանուն ոչինչի ձեր խոսքերով, երբ որ կարայիք մի քանի անգամ ունեիք հնարավորություն կանգնեցնելու ու անգամներ քիչ զոհ տալու, բայց վախենում էիք, որ ձեզ կասեն դավաճաններ։ Հիմա դու եկել, պատմում ես, որ այսքան երկար չի ապրել երբեք մարդը։ Նախ, այսի մառազմի գագաթնակետն է, որովհետև նախ ոնց են հաշվում միջին կյանքի տևողությունը, հա, վերցնում են մարդկանց ծնելիության եւ մահացված մահերի տենց քանակը եւ միջին թիվ են հանում։ Հիմա ակնհայտ է, չէ, որ 5000 զոհ վերջին, չգիտեմ, 100 տարում, հա, ցեղասպանությունից այս կողմ հավանաբար չենք ունեցել 5000 զոհ կամ մի քանի ամսում։ Մի քանի, մի ամսում, 1.5 ամսում։ 1.5 ամսում, ի դեպ չենք ունեցել։ Պատերազմի, անգամ 90-ականների պատերազմի ժամանակը տենց կարճ ժամանակ։ Դե այնտեղ տարիներ է չոթքի տևել, այնտեղ տևել է տարիներ։ Հետո ինչ ա, ամեն օր սպանություններ, դանակահարություններ, այսօր գիտես չէ, մի հատ էլի թազա բան, ինչ որ մի հատ մի տեղ, ամեն օր կա մի բան։